Բուն Արցախի հարցը արդեն մենք վերջնականապես կարող ենք փակված համարել, թե ցանկացած պարագայում, եթե այնպիսի իրավիճակ ստեղծվի, որ հարցը վերաբացվի, Մինսկի խումբ ստեղծելը կամ նմանատիպ որևէ այլ ձևաչափ ստեղծելը ամենադժվար գործերից մեկը չի լինի։ Այո, ամենաճիշտ եք ասում։ Դա երբ որ Արցախի հարցը նորից գա կամ բերվի միջազգային ասպարեզ, այդ ժամանակ կարելի է նաև այլ ձևաչափերով հարցը առաջ տանել։ Իմ կարծիքով դա պետք է արվի միջազգային դատարանների, նախ միջազգային դատարանների համապատասխան որոշումներ ընդունելուց հետո։ Միջազգային քրեական դատարան, արդարադատության միջազգային դատարան, որոնք երկուսն էլ Հագայում են գտնում, այս երկու կառույցներին պետք է գրոհել փաստերով։ Եւ երբ որ ունենանք համապատասխան բանաձևեր, որոշումներ, դրանից հետո նաև հարցը կգա միջազգային օրակարգ։ Իսկ ես վստահ եմ, երբ որ հարցը տարվի միջազգային քրեական դատարան, այնտեղ որոշում է լինելու, որ Արցախում տեղի ունեցածը էթնիկ զտում եւ ցեղասպանություն է։